Եվ այսպես ուշադրություն։ Ռուսաստանի Դաշնությունում հրատապ հանդիպում եղավ Պուտինի եւ Լուկաշենկոյի միջեւ։ Զարմանալին այն էր, որ նրանք այդ հանդիպման ողջ ընթացքում խոսում էին սովետական տարիների մասին։ Շեշտում էին հետևյալը, որ իրենց նկատմամբ սովետի ժամանակ եւս եղել են սահմանափակումներ, բայց իրենք կարողացել են դա հաղթահարելու, ապրել ավելի լավ, եւ մինչեւ այսօր դեռևս սովետի ժամանակվա սանկցիաներից Ռուսաստանի Դաշնության վրա մնացել է, եւ դա իրենց համար նորմալ է։ Սովետից այսքան խոսելով նրանք բնականաբար ցանկանում են ստեղծել, վերականգնել սովետական միությունը, դրան տալով այլ անուն, որը կլինի Միութենական պետությունը։ Երկրներ, որոնք միացել են իրար եւ ներկայանում են մեկ երկիր։ Առաջարկը արված է միայն Ուկրաինաներ խոչընդոտը, եւ Ռուսաստանի հաղթանակից հետո մեծ ճանապարհ է բացվում Ռուսաստանի համար դեպի Սովետական Միության վերածնունդը։ Չնայած նրան, որ Ուկրաինան ասում է, որ իրենք են հաղթելու, Ամերիկան, Անգլիան շեշտում են, որ Ուկրաինան կհաղթի, Ռուսաստանն էլ ասում է, որ մենք արդեն ունենք տարածքներ, որոնց վրա ռուսական զորքերի վերահսկողությունն է սահմանված, եւ իրենք շարունակում են առաջ խաղացումը։ Միանշանակ կարելի ասել, որ Պուտինի մտածածը ձախողվել է, եւ իրենք, երբ ռուս լրագրողները հարց են տալիս, ասում են հետեւյալը. «Մեր գործողությունները ընթանում են նախապես պլանավորված ձևաչափին համահունչ, եւ իրենք երևի պլանավորել էին, որ մեկ ամիս պատերազմելու էին»։ Իհարկե այդպես չի կարող լինել, Ռուսաստանը չի կարող մեկ ամիս պատերազմել եւ չունենալ ահռելի կորուստներ։ Իրենք այս պատերազմը ուղղակի 1-2 օրվա պատերազմ էին կանխատեսում, չէին սպասում դիմակայության, մտածում էին, որ Ուկրաինայում կլինի հեղափոխական ուժ, որոնք ռուսամետներ կլինեն եւ միանգամից կմիանա Ռուսաստանի Դաշնությանը։ Հիմա Ռուսաստանը ունի ահռելի կորուստներ, չի կարող հետ կանգնել, նաև չի կարողանում իր ռազմավարական խնդիրները լուծել Ուկրաինայում։ Չնայած նրան, որ եթե ինքը հաղթեց, դա լինելու է Սովետական Միության երկրների պարտությունը։ Պարտություն նրանով, որ Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, Ուկրաինա, Բելարուս, սրանք առաջնային երկրներն են, որոնք պետք է միանան այդ Միութենական առաջարկին, եւ ինչ կարող են անել դրա դեմ, ոչինչ։ Մանավանդ Հայաստանը, երբ գտնվում է երկու թշնամիների միջև, Լուկաշենկոն պարզ ասաց, Հայաստանը, եթե մեզ չմիանա, գնալու տեղ չունի եւ ում են նրանք պետք։ Սա իհարկե զավեշտալի հայտարարություն է, երբ խոսում է երկրի ղեկավար, բայց նաեւ այստեղ կա ճշմարտություն։ Իրենք իրենց սեփական ձեռքերով Հայաստանին սարքել են ամպիտան, որպիսի հետո Հայաստանը չունենա այլ գնալու տեղ եւ միանա սրիկաներին, ովքեր չեն ուզում տեսնել Հայաստանին ուժեղ, քանի որ իրենց ուժեղ Հայաստան պետք չէ։ Եթե Հայաստանը ուժեղ լիներ, էլ ինչի պետքա միանար ռուսներին կամ մեկ այլ երկրի, կապրեր ինքն իրենով ավելի լավ եւ կախվածություն չէր ունենա ոչ մի երկրից։ Իրենք ցանկանում են տեսնել Հայաստանին աղքատ, հիվանդացած, ռազմական սահմանափակ փոքր հնարավորություններով, որպեսզի Հայաստանը միշտ ունենա այդ բացը, որը կարող են լրացնել նման երկրները, որոնք Հայաստանին ուզում են տեսնել իրենց տիրապետության տակ։ Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, Զելենսկին համաձայնվել է Ռուսաստանի Դաշնության հետ քննարկել Ղրիմի, Դոնբասի եւ մնացած այլ տարածքների անկախության հարցը Ռուսաստանի Դաշնության հետ, եւ ասել է, որ իր ժողովուրդը, իրեն ձայն տվող մարդիկ դեռևս պատրաստ չեն կապիտուլացիոն պայմանագրի։ Եվ այստեղից պարզ է դառնում հետևյալը, որ Զելենսկին ավելի շուտ կգնար բանակցությունների, եթե իրեն թույլ տան։ Իրեն ազգայնական խմբավորումները փորձել են կանգնեցնել, այսինքն ասել են, ոչ մի հող ռուսներին չենք տալու, նույն Հայաստանի իրադրությունը, մինչև վերջին մարդը չզոհվի, չեն գնալու բանակցությունների։ Եվ այսօր մենք տեսնում ենք նույն իրավիճակը, նույն Ղարաբաղի սցենարը, սկզբից հաղթում ենք, հաղթում ենք, հաղթում ենք,
Հետո ստացվում է, պարտվում ենք ու պետք է վազենք, վարկյան առաջ հասցնենք, ստորագրենք, հողերը տանք, պրսնենք, ասենք ստորագրեցինք, որովհետև շրջափակման մեջ ենք, միջև այդ շրջափակման մեջ չենք ուրեմն։ Նույն սցենարն է եւ սա իրականություն է դառնալու վաղը, մյուս օրը Զելենսկին միևնույնն է ստորագրելու է Ղրիմի, Դոնեցկի, Լուգանսկի անկախությունների ճանաչումը եւ Ռուսաստան հասնելու է իր նպատակներին։ Ռուսաստանը հետո անդրադառնալու է Հայաստանին, Ադրբեջանին, Վրաստանին։ Ադրբեջանը գնաց ստորագրություն տվեց Պուտինին, ինչ որ պայմանագիր, համաձայնություններ, որ Ռուսաստանը Ադրբեջանի նկատմամբ այս ինչ որ բաները արդեն արձանագրեց, Ադրբեջանը չի կարող առանց ռուսական թույլտվության անցանկալի երկրներին նավթ վաճառի եւ այլն։ Ադրբեջանը մի խոսքով ռուսականացվեց, Հայաստանը դե վաղուց ռուսականացված է, խոսքը Ռուսաստանի դաշնության զորքերի Հայաստանում տեղակայվելու մասին, այստեղ կա ռուսական ռազմաբազա ու դու խոսում ես, որ դու Եվրոպա մեդ ես կամ Ամերիկա մեդ ես, դու Ռուսաստանի դաշնության զորքի կողքին ես ապրում եւ այդ զորքը բերվել է այստեղ, եւ դու դեռևս խնդրում ես, որ զորք բերեք, բերեք, կանգնեցրեք մեր սահմաններին, թող պաշտպանեն մեզ։ Հանուն ինչի պետք է ռուսը գա քեզ պաշտպանի, դու քո տանը քնես հանգիստ, ռուս զինվորը քո սահմանին ադրբեջանցու գրավկոցից պետք է զոհվի, միայն դա այն դեպքում, երբ դու կմտնես Ռուսաստանի դաշնության կազմի մեջ, կլինի սա Ռուսաստանի դաշնության տարածքներից մեկը, եւ այդ դեպքում հա ռուսը եւս կգա քո հետ կկանգնի, բայց այս սցենարը հաստատ ոչ մի հայ չի ցանկանում։ Հիմա Զելենսկին կգնա կստորագրի, այդ հողերը կտա Ռուսաստանի դաշնությանը, ՆԱՏՕ-ից, Եվրոպայից հեռու կկանգնի եւ կստացվի մի բան, որ այսքան զոհերը որ տվեցին անիմաստ էր։ Իրենք սպասում են, որ զոհեր տան, որպեսզի արդարացնեն այդ հողերի Ռուսաստանի դաշնությանն անցնելը։ Նույնը Հայաստանն էր, 5000 կամ 4000 զոհ ես տվել, ինչպես ասում է իշխանությունը 4000, բայց այնտեղ կան անհետ կուրացներ, կան գերիներ, որոնք հնարավոր է արդեն էլ գերի չեն եւ սպանվել են վայրակ ադրբեջանցների կողմից։ Նույն պատմությունը իրենք սպասում են, որ ժողովուրդը ծնկի գա թշնամու առաջ, այլևս թշնամուն տալու բան չունենա մարդկային առումով, ու ասեն լավ, եկեք խաղաղություն, ձեզ խաղաղություն ենք նվիրում, բայց այս երեք տարածքները պետք է տանք Ռուսաստանին, որովհետև այլ տարբերակ չկա։ Հիմա ինչու է Զելենսկին սևացնում ՆԱՏՕ-ին ու Եվրոպային, որ կարողանա հանգիստ իրագործել Ռուսաստանի հետ այդ ծրագիրը։ Ասում է, ՆԱՏՕ-ն չի օգնում, ժողովուրդ ջան, Եվրոպան խոստումներ տվեց, չօգնեց, քաշվել են մի կողմ ու իրականում